Մարդիկ, ովքեր ծնվել են 1, 10, 19 եւ 28 թվերի տակ։ Այս մարդիկ իսկական առաջնորդներ են։ Նրանք պետք է ունենան իրենց սեփական բիզնեսը։ Նրանք պետք է ստեղծեն նորը եւ լինեն իրենց բիզնեսում գլխավորը։ Մարդիկ, ովքեր ծնվել են 2, 11, 20 եւ 29 թվերի տակ։ Այս մարդիկ հաջողություններ են ունենում կապերի միջոցով։ Դրա համար նրանք պետք է ուսումնասիրեն հոգեբանություն եւ ամենակարևորը՝ ուշադրություն դարձնեն իրենց կրթությանը։ Մարդիկ, ովքեր ծնվել են 3, 12, 21 եւ 30 թվերի տակ։ Այս մարդիկ տաղանդավոր մարդիկ են, հաջողված են մեդիա ոլորտում, տաղանդավոր դերասաններ են, պարողներ, երգիչներ, մարդիկ, ովքեր ստեղծագործում են։ Այս մարդիկ միշտ տարբերվում են իրենց շրջապատում, արիստոկրատ արտաքին տեսքով եւ պահվածքով։ Մարդիկ, ովքեր ծնվել են 5, 14, 23 թվերի տակ։ Այս մարդիկ իրենց կյանքում ամենաշատը սիրում են ազատություն, նորություն եւ փոփոխություններ։ Նրանք կարողանում են վաճառել եւ համոզել մարդկանց։ Դրա համար նրանք պետք է լինեն բոլոր այն ոլորտներում, որտեղ հարկավոր է խոսել։ Այս մարդիկ պետք է աշխատեն համաշխարհային բրենդների հետ, որ կարողանան ճանապարհորդել եւ չձանձրանալ։ Մարդիկ, ովքեր ծնվել են 6, 15 եւ 24 թվերի տակ, ինչպես 3, 12, 21 եւ 30 թվերի տակ ծնված մարդիկ, այնպես էլ 6, 15 եւ 24 թվերի տակ ծնված մարդիկ հաջողված են մեդիա ոլորտում։ Նրանք հաջողություններ են ունենում նաև այն տեղերում, որտեղ աշխատում են էսթետիկայի հետ, նաև հաջողված դիզայներներ են։ Մարդիկ, ովքեր ծնվել են 7, 16 եւ 25 թվերի տակ, այս մարդիկ գիտնականներ են, փիլիսոփաներ, մտածողներ, այնտեղ, որտեղ հարկավոր է դուրս գալ ճգնաժամից, դա ամենալավը անում են 7, 16 եւ 25 թվի տակ ծնված մարդիկ։ Մարդիկ, ովքեր ծնվել են 8, 17 եւ 26 թվերի տակ։ Այս մարդիկ պատասխանում են նյութական աշխարհի համար։ Նրանց ձեռքում է բոլոր նյութական հնարավորությունները, բանկային համակարգ, բիզնեսներ, այնտեղ, որտեղ հարկավոր է վերահսկում։ Այս մարդիկ ամենահաջողակ մարդկանցից մեկն են, ովքեր կարողանում են շատ գումար աշխատել։